Այժմ անցնենք թե ինչ է սպասվում կենդանակերպերին մոտակա 7 տարիների ընթացքում, այսինքն 26 թվականի ապրիլի 26-ից մինչև օգոստոսի 2-ը 2032 թվական, այսինքն այն ընթացքում, երբ Ուրանը տարանցելու է երկվորյակներում, դե խոյ կենդանակերպի համար Ուրանը մտնելով երկվորյակ եւ տարանցելով այս 7 տարիների ընթացքում երկվորյակներով հայտնվում է երրորդ աստղատանը, սիրելիներս, խոյերը պետք է շատ ուշադրություն դարձնեն նորագույն տեխնոլոգիաներին, նոր շփումներ, նոր գիտելիքների ձեռքբերում, նոր մասնագիտություններ, ճամփորդություններ, շատ ակտիվ է երրորդ տունը, նոր փոխհարաբերություններ իրենց մոտակա միջավայրի հետ։ Դեւ Ուրանը նշանակում է նաև աստղաբանական գիտելիքներ, ես խորհուրդ եմ տալիս խոյերին նաև աստղաբանությամբ զբաղվել, դա ավելի իրենց կօգնի ճիշտ այդ մարտահրավերներ ընկալել, ճիշտ տեղեկատվությունը տարբերակել սխալ տեղեկատվություն, դեռ այստեղ, երբ Ուրանը տարանցի երկվորյակներով, մեզ մոտ առանցքային է լինելու այդ ճիշտը, ճշմարտությունը սխալից եւ fake news-ը իրականությունից տարբերելու այդ ընդունակությունը, ամենակարևորը դա է լինելու, կամ այսինքն արհեստական բանականության ստեղծած իրականությունը տարբերել իրականությունից, հա։ Նոր ծանոթություններ, նոր կոնտակտներ, նոր մասնագիտություն հնարավոր է խոյերը ձեռք բերեն մոտակա ժամանակներում եւ այլն։ Ինչ վերաբերվում է ցուլերին, ցուլերը մոտակա անցած 7 տարիների ընթացքում 2018-ից 2026 թվականներին ենթարկվել են Ուրանի ավերիչ, այսպես տարանցմանը, արշավանքին, արշավել է Ուրանը ցուլերի դեմ, դե ցուլերի խնդիրը նա է, որ քանի որ պահպանողական նշան է ցուլը, նրանք չեն սիրում փոփոխություններ եւ դժվար են գնում այդ փոփոխությունների, կանոնությունը ավելի նախընտրելի է իրենց համար։ Եվ այդ իսկ պատճառով բազմաթիվ ցուլեր շատ տանջվել են այս 7 տարիների ընթացքում, բազմաթիվ կորուստներ են ունեցել, անձնական կյանքը բարդացել է, չգիտեմ, ֆինանսականը եւ այլն, զանազան բնակության վայրի փոփոխություն է տեղ ունեցել, հնարավոր ինչ-որ անշարժ գույք են կորցրել, շատ տարբեր փոփոխություններ են, 180 աստիճանով ցուլերի կյանքը փոխվել է մոտակա այս նախորդ այս 7 տարիների ընթացքում։ Այժմ ցուլերի համար շատ կարևոր է ֆինանսական բաղադրիչը, որովհետև Ուրանը տարանցելով երկվորյակներով կանցնի ցուլերի երկրորդ աստղատուն, իսկ երկրորդ աստղատունը դա մեր նյութական արժեքներն են, իսկ մեր ունեցվածքը, մեր ինքնագնահատականը նաև այն ամենը, ինչ որ ցուլը այնքան սիրում է, այսինքն ճոխություն, ունեցվածք, տներ, չգիտեմ, եւ կալվածքներ եւ այլն։ Այստեղ իհարկե Ուրանը նույնպես բերելու է մեծ փոփոխությունների, այսինքն նյութական ոլորտում ցուլերի մոտ մոտակա 7 տարիների ընթացքում էական փոփոխություններ են լինելու։ Ես խորհուրդ եմ տալիս ցուլերին ավելի շատ ֆիքսվել նորագույն տեխնոլոգիաներով ինչ որ գործունեության ոլորտների վրա, on-line բիզնեսի վրա, կամ ինչ որ նաև արհեստական բանականություններ դնել եւ դրանով նրանք ավելի շատ գումար կկարողանան վաստակել, որովհետեւ այդ դեպքում Ուրանը չի դիմադրի նրանց փոխաշխատելու այդ ծրագրին, այլ նա ընդհակառակը կօգնի, բայց եթե ցուլերը համառեն եւ շարունակեն հին ձևերով, այսպես ասած, բիզնեսը, ավելի շատ անկանխիկ գործարքներ պետք է անեն ցուլերը, ավելի շատ էլեկտրոնային ինչ որ գործարքներ, չգիտեմ, էլեկտրոնային փողեր, էլեկտրոնային գումարները պահեն տարբեր էլեկտրոնային տարբերակներով։ Հիմնականումը դա է ցուլերի համար, նաև փոխվելու է ցուլերի ինքնագնահատականը, էական փոփոխությունների է ենթարկվելու, իսկ ասի 180 աստիճան փոխվելու է ավելի շատ դեպի ազատականացում, ցուլերը պետք է զգան ազատության, այսպես ասած, բերկրանք, արդեն զգացել են նախորդ 7 տարիների ընթացքում, բայց այս 7 տարիների գալիք նույնպես պետք է դա զգան։ Եվ հատկապես ֆինանսական ոլորտում եւ ինքնագնահատականի ոլորտում։ Ինչ վերաբերվում է երկվորյակներին, իհարկե երկվորյակները այս տարանցման, այսինքն Ուրանի տարանցման թագավորներն են եւ թագուհիները, որտեվ իրենց աստղակերպով է տարանցելու Ուրան։
Ինչ է նշանակում երկորյակների համար։ Սիրելի երկորյակներ, պատրաստ եղեք մոտակա 7 տարիներին ձեր կյանքը փոխվելու է 180 աստիճանով։ Ամրացրեք ձեր ամրագոտիները, որովհետև այն փոփոխությունները, որը կլինեն, անգամ դուք չեք կարող երևակայել եւ պատկերացնել ձեր երազներում։ Բոլոր կյանքի ոլորտներին վերաբերվելու են այդ փոփոխությունները, ինչպես անձնական, այնպես էլ գործնական, ֆինանսական, բնակության վայրը կարող է փոխել, կարող է մասնագիտությունը փոխել, բնակության վայրը հաստատ մի քանի բնակարանների առքուվաճառք կամ այլ երկիր կարող է տեղափոխվեք, մի խոսքով շատ արմատական փոփոխություններ կյանքի բոլոր ոլորտներում, եւ որպես իհարկե այդ բոլոր փոփոխությունները դեպի դրական անդրադառնան հետագայում ձեր կյանքի վրա, պետք չէ խուսափել այդ փոփոխություններից, պետք է ընկալել, ըմբռնել, լինել ավելի ակտիվ, լինել ավելի շարժուն, լինել ավելի բաց նորարարությունների նկատմամբ, նոր ինչ-որ տեխնոլոգիաներ կիրառել, թե շփման մեջ, թե գործունեության մեջ, բիզնես գործունեության մեջ եւ այլն, նաեւ արտաքին տեսքին է վերաբերվելու, ձեր արտաքին տեսքը կարող է նույնպես 200 աստիճանով փոխվել, այսինքն մազերի գույնը կարող է փոխվել, մազերի ձևը, չգիտեմ, հագուստի ոճը, եւ այլն, այսինքն սա շատ եւ շատ հետաքրքիր տրանսֆորմացիաներ են, անգամ որոշ շատ էքստրեմալ երկվորյակներ կարող են փոխել իրենց սեռը այնքան այդ աստիճանի, որովհետև երկսեռ է ստեյության բոլոր այդ երկենցաղ նշաններն, նրանք երկսեռ են իրենց բնույթով։ Դե գիտեք, որ Նիկոլ Փաշինյանը նույնպես երկորյակ է նաև Թրամփը, 14 օրվա տարբերությամբ են ծնվել, իհարկե տարբեր տարեթվերին, Նիկոլ Փաշինյանը հունիսի 1-ին, Թրամփը հունիսի 14-ին է ծնվել, եւ այստեղ նույնպես այդ գործիչներին մեծ փոփոխություններ են սպասվում, արմատական մեծ ստրեսներ, մեծ ճգնաժամ է, Վուրանը նաև ստրեսների եւ ճգնաժամերի մոլորակ, այնպես որ հեշտ չի լինելու նրանց համար մոտակա 7 տարիներ, շատ բուռն զարգացումներ կարող է տեղի ունենան եւ շատ անկանխատեսելի։ Ինչ վերաբերվում է խեցգետինների, տարանցելով երկորյակներով Ուրանը անցնում է խեցգետինների 12-րդ աստղատնով եւ սա նշանակում է, որ խնդիրներ կունենան խեցգետինները, հիմնականում կախված կլինի գաղտնիքների հետ, գաղտնի ինչ-որ զարգացումների հետ, արտասահմանում զարգացումների հետ, ինչ-որ անսպասելի զարգացումներ արտասահմանում, հեռավար աշխատանքի կարող եք անցնել, նաեւ պետք է շատ զգուշանալ առողջության հետ կապված, որտեղ հնարավոր են անսպասելի առողջական խնդիրներ խեցգետինների մոտ, բայց հիմնականում բարենպաստ է, եթե դուք ուզում եք փոխել ձեր ապրելակերպը, ձեր մտածելակերպը, զբաղվեք հոգեվերլուծությամբ, զբաղվեք էզոտերիկ գիտելիքներով, այդ դեպքում իհարկե խեցգետինները կկարողանան խուսափել զանազան բարդություններից։ Ինչ վերաբերվում է առյուծներին, առյուծների համար բարենպաստ է շատ դիրքը, Ուրանը երկորյակներում հայտնվում է նրանց 11-րդ աստղատանը, որը հնարավորություն կտա առյուծիկներին նոր ընկերներ ձեռք բերել, նոր գիտելիքներ ձեռք բերել, նոր, չգիտեմ, երազանքներ իրականացնել, նորովի իրականացնել իրենց վաղեմի երազանքները։ Նաև շատ բարենպաստ է օնլայն բիզնեսի համար, եթե առյուծները առայժմ չունեն օնլայն բիզնես, ապա շտապ պետք է ձեռք բերել օնլայն բիզնես, այսինքն էական պետք է փոխել ձեր նաև մտածելակերպը, առյուծը ինչպես եւ ցուլը պահպանողական նշան է եւ դժվար է գնում այդ փոփոխությունների, էական փոփոխությունների, բայց Ուրանը 11-րդ տանն է եւ շատ պետք է արագ այդ փոփոխությունների գնալ, հնարավոր է շրջապատի փոփոխություն, նոր ընկերներ, նոր գաղափարակիցներ, նոր գաղափարներ, որը շատ իհարկե առյուծները ուշ են ընկալում, ընդունում այդ գաղափարները եւ խոսքով հիմնականը չպետք է այդ նոր գաղափարներին, նոր մտքերին, նոր ծրագրերին այդ ամենը անդրադառնալ։
Ինչ վերաբերում է կույսերին, սիրելի կույսակներ, Ուրանը տարանցելով երկորյակներով հայտնում է ձեր 10-րդ աստղատանը, 10-րդ աստղատունը էական փոփոխություններ կբերի գործնական ոլորտում, պաշտոնի ոլորտում, աշխատանքի ոլորտում, այսինքն նոր աշխատանք, նոր պաշտոն, նոր առաջարկություններ են հնարավոր գործնական, արտասահմանի հետ կապված առաջարկություններ, նաև նոր մասնագիտություններ, էներգետիկայի ոլորտում, չգիտեմ, նոր ամուսնական առաջարկության հետ էլ է կապված 10-րդ տունը։ Մի խոսքով կույսերը շատ ակտիվ, դինամիկ, սոցիալական փոփոխությունների եւ տեղաշարժերի մեջ են հայտնվելու։ Նաեւ ձեր նպատակները, ինչպիսին են ձեր պետքա վերամաստավորել ձեր նպատակները եւ եթե ցանկանում եք հասնել ձեր նպատակներին, սիրելի կույսեր, պետք է որդեգրեք էական այլ մոտեցումներ, այսինքն արդեն ուրանական մոտեցումներ անսպասելի գործեք շատ դեպքերում ինչ որ անկանխատեսելի բաներ անեք բեկումներ մտցնեք ոչ թե սպես միապաղաղ ապրեք դա ուրանին չի բավարարի սիրելի կշերքներ ուրանը մուտ գործելով երկորյակներ հայտնվում է ձեր 9-րդ աստղատանը, որը արտասահմանի տունն է, նոր գաղափարախոսության տունն է, բարձրագույն կրթության տունն է, այսինքն այդ բոլոր ոլորտներում շատ էական փոփոխություններ են սպասվում կշերքներին, ճամփորդություններ, մշտական կշերքները գտնվելու են ճամփորդությունների մեջ մոտակա 7 տարիների ընթացքում, տարբեր երկրներ, այն երկրները կճամփորդեք, որտեղ չեք եղել, այնտեղ ինչ որ հետաքրքիր արկածներ, արտասահմանցիների հետ հարաբերություններ, արտասահմանյան կազմակերպությունների հետ համագործակցություն, օնլայն աշխատանք, այս ամենը ուղեկցելու է կշերքներին եւ չպետք է դիմադրել, դեռ կշերքը այնուամենայնիվ չնայած նա կարդինալ նշան է, այնուամենայնիվ նույնպես կշերքները սիրում են այդ պահպանողականությունը, միապաղաղությունը պետք է շատ լինել ակտիվ, նոր շփումներ, նոր ընկերներ, նոր միջավայր, նոր, չգիտեմ, բնակվելու եք արտասահմանում, երկար ժամանակ անցկացնելու եք արտասահմանում, սիրելի կշերքներ։ Բնակարան հնարավոր է ձեռք բերեք նաև արտասահմանում, կարիճիկներ, մոտակա 7 տարիների ընթացքում, երբ ուրանը տարանցի երկորյակներով նա հայտնվում է ձեր 8-րդ աստղատանը, իսկ 8-րդ աստղատունը ֆինանսական ոլորտի հետ է կապված, էքստրեմալ իրավիճակների, ստրեսների հետ է կապված, այսինքն ստրեսային է անցնելու մոտակա 7 տարիները, նաև ֆինանսական վերափոխումներ, վերաձևավորումներ, բիզնեսի փոփոխություններ Նաև պետք է ուշադիր լինեք ձեր առողջության հետ կապված սիրելի կարիճիկներ։ Նաև հնարավոր է ձեր զուգընկերների կամ գործընկերների մոտ լինեն այդ էական փոփոխությունները ֆինանսական ոլորտում։ Նաև ուրան 8-րդ տունը կապված է անշարժ գույքի հետ։ Հնարավոր է անշարժ գույքի ձեռքբերում արտասահմանում։ Շատ ճամփորդություններ, շատ իհարկե այդ ճամփորդությունները կլինեն որոշակի ստրեսներով, որոշակի ուշացումներով, որոշակի ինչ-որ վայրի վերումներով, բայց 7 տարի շարունակ դուք այդ փոփոխությունների մեջ եք լինելու, նաև ժառանգության հետ է կապված, հնարավոր անսպասելի ժառանգություն, սիրելի կարիճներ, ժառանգություն արտասահմանում նույնպես։ Սիրելի աղեղնավորներ, ձեր վրա մեծապես ազդելու է ուրանը երկվորյակներում եւ 7 տարի շարունակ դուք պետք է պատրաստ լինեք վայրի վերումների անձնական կյանքում, որտեղ ուրանը 7 տարի շարունակ գտնվելու է ձեր 7-րդ աստղատանը, որը կապված է գործընկերների եւ զուգընկերների հետ, թարապես լայն իմաստով այն միջավայրի հետ, որը ձեզ շրջապատում է, այսինքն եթե ուրանը տարանցում է ձեր 7-րդ տնով, պատրաստ եղեք հրաժարվել նախկին միջավայրից, հնարավոր է բաժանություն, եթե արդեն այդ խնդիրներ կան անձնական փոխհարաբերություն, հնարավոր է նոր միջավայր, նոր, չգիտեմ, ինչ-որ տարօրինակ մարդկանց մուտքը ձեր կյանք, հնից ընդհանրապես պետք է հրաժարվեք, անգամ պետք է հրաժարվեք բարեկամներից, մոտիկ ընկերներից, կարող է ստիպված լինեք հրաժարվել, որպեսզի կարողանաք ապրել լիարժեք կյանքով։ Գործընկերներին է վերաբերվում, այսինքն եթե դուք ձեր բիզնեսը կապված եք գործընկերության հետ, նույնպես այդ, այսպես ասած, բիզնես ապահարզան, հա, պետք է լինի։ Նաև թշնամիների հետ է կապված, բացահայտ թշնամիների հետ է կապված 7-րդ տունը եւ ուրանը այստեղ կարող է տալ շատ անսպասելի թշնամիներ, շատ
դաժան թշնամիներ, շատ անսպասելի գործողությունների պատրաստ թշնամիներ, այնպես որ նույնպես պետք է զգուշ լինեն սիրելի աղեղնավորներ։ Սիրելի այս եղջյուրներ Ուրանը մոտ գործելով երկորյակներ հայտնվում է ձեր 6-րդ աստղատանը։ Սիրելի այս եղջյուրներ պատրաստ եղեք էական փոփոխությունների գործնական ոլորտում։ Միապաղաղությունը ձեր կենցաղից հանեք, ձեր կենցաղը ավելի շատ լցրեք նորագույն տեխնոլոգիաներով, նորագույն, չգիտեմ, ինչ որ նորարարություններով, վերջին մոդելների հեռախոսներ, վերջին մոդելների կենցաղային տեխնիկա, վերջին մոդելների, չգիտեմ, ինչ որ այն ամենը խելացի տունը եւ այլն, բայց նաեւ պետք է զգուշանալ առողջական ոլորտում, որովհետեւ հնարավոր են անսպասելի հիվանդություններ, իհարկե այդ հիվանդությունները նույնպես պետք է բուժել ոչ ավանդական ձևերով եւ նորագույն տեխնոլոգիաների կիրառմամբ, սիրելի այդ եղջյուրներ։ Նաեւ ցանկալի է դուք նույնպես ուսումնասիրեք աստղաբանություն եւ էզոտերիկա, որը ձեզ ավելի կօգնի, այսպես ավելի լավ ձեզ զգալ եւ ավելի լավ հասկանալ այն, ինչ որ կատարվում է ձեր շուրջը։ Անդրադառնանք ջրհոսներին։ Սիրելի ջրհոսակներ 5-րդ տանն է հայտնվում Ուրանը, մոտակա 5 տարիների, 7 տարիների ընթացքում 5-րդ տանն է հայտնվում եւ այստեղ սեր առաջին հայացքից, անսպասելի սեր, անսպասելի բաժանություն, անսպասելի հղիություն, անսպասելի երեխաների հաջողություններ, չգիտեմ, անհավանական հաջողություններ, մրցանակների հաղթող, չգիտեմ, տարբեր sense օլիմպիադաների հաղթող, այդ Ուրանը 5-րդ տանը, հա, ու եթե այդ ժամանակ բալիկներ ունենաք, եթե չեք կարողանում ունենաք բնական ճանապարհով, ցանկալի է այս ընթացքում, այս 7 տարիների ընթացքում արհեստական բեռնավորմամբ կամ ինչ-որ սուրագատ ձևով ունենաք, դա շատ բարենպաստ եւ շատ հետաքրքիր ընդունակ բալիկներ կունենաք, շատ զարգացած բալիկներ կունենաք, շատ այսպես ինդիգո բալիկներ կունենաք, եթե այս 7 տարիների ընթացքում ունենաք այդ սիրելի ջրհոսակներ, որոնք նրանք ձեզ մշտապես այսպես ակտիվ, ետասարդ, ավյունով, էներգիայով կլցնեն, շատ լավ է։ Ստեղծագործող մարդկանց համար իհարկե նույնպես շատ բարենպաստ է Ուրանը 5-րդ տանը, նոր ստեղծագործություններ, ինչ որ արհեստական բանականության օգտագործմամբ կամ ինչ որ նոր արարություններ, հայտնագործություններ, նաև գիտնականների համար է շատ բարենպաստ ինչ որ հայտնագործություններ, նոր մի խոսքով ջրհոսների համար շատ բարենպաստ է այս դիրքը։ Ինչ վերաբերում է ձկնակներին, սիրելի ձկնակներ Ուրանը մոտակա 7 տարիների ընթացքում հայտնվելու է ձեր 4-րդ տանը, իսկ 4-րդ տունը դա մեր տունն է, այսինքն ծնողական տունը, այն տունը, որը ժառանգում եք հայրերից, պապերից, արմատներից ձեր ծնողներն են, երեխաներն են, ընտանիքն էլ այն իմաստով եւ Ուրանը այստեղ հայտնվելով մեծ փոփոխություններ այստեղ առաջացնելու 4-րդ տանը նոր տուն հնարավոր է դուք ձեր նախկին բնակարանից հրաժարվեք, վաճառեք եւ նոր բնակարաններ ձեռք բերեք կամ զբաղվեք անշարժ գույքով, նույնպես հնարավոր է։ Փոփոխություններ ընտանիքում հնարավոր է ընտանիքի մի հատվածը հեռանա ձեզանից կամ հանդակառակը հետ վերադառնա դեպի ձեզ կամ դուք հեռանաք այլ երկրում սկսեք բնակվել, բնակության վայրի հետ կապված, ընտանիքի հետ կապված փոփոխություններից խուսափել չի ստացվի, սիրելի ձկնիկներ, այնպես որ դա այն նկատի ունեցեք եւ եթե դիմադրեք Ուրանին, Ուրանը անպայման ձեզ փաստի առաջ կկանգնեցնի, այնուամենայնիվ այդ փոփոխությունները կլինեն այսպես թե այնպես, բայց կլինեն արդեն ինչ որ ստրեսներով, լացուկոցով, չգիտեմ ինչ որ ողբերգությամբ եւ այլն եւ այլն։ Ահա այսքան է սիրելի բարեկամներ, իհարկե մենք մշտապես կանդրադառնանք, քանի որ 7 տարի շարունակ դեռ գտնվելու ենք Ուրան, երկվորյակային Ուրանի ազդեցության տակ, դա շատ ակտիվ, հետաքրքրասեր, փոքր այսպես մանկական ավյունով լի Ուրան է, շատ հետաքրքիր, շատ այսպես նոր գաղափարներով լի եւ այլն, այսինքն շատ հետաքրքիր 7 տարի է մեզ սպասվում,
երկրում շատ տարբեր բազմաբովանդակ, անկայուն, մի քիչ քաոսային, որովհետև նաև Մերկուրին երբեմն քաոսային է լինում, չէ՞ որ ավանդական աստղաբանության մեջ ասվում է, որ չար մոլորակների հետ չար է Մերկուրին, իսկ բարիների հետ, այսինքն կախված կլինի նաև թե որ մոլորակի հետ միացած կլինի Մերկուրին։ Այժմ Մերկուրին միացած է չար մոլորակների հետ, Մարսի, Սատուրնի եւ Նեպտունի հետ, այնպես որ Ուրանի մուտքը երկորյակներ իհարկե նա ուղեկցում է բար, ծանր, նաև ողբերգական զարգացումներով, բայց երբ որ Մերկուրին միանա, ասենք Յուպիտերի հետ, Վեներայի հետ, լավ մոլորակների հետ, իհարկե դա կազդի նաև Ուրանը նույնպես դեպի բարի աչքով դες գնա եւ շատ չի տանջի։ Ահա այսքան է, սիրելի բարեկամներ, ես խնդրում եմ նաև տվեք ձեր հարցերը, ձեր ցանկությունները, որ թեմաների շուրջ կուզենաք ավելի խորը վերլուծություն ես ձեզ ներկայացնեմ։